Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ Պաշտպան հայրենիաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ Արցախյան շարժման հիմնադիրներից պատմաբան Գագիկ Սաֆարյանին։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել պարոն Սաֆարյանին։ Պարոն Սաֆարյան, ինչու եմ ձեզ հրավիրել։ Ուղիղ 1 տարի առաջ այս օրերին, երբ մենք հանդիպեցինք մեր տաղավարում, դուք հայտարարեցիք, որ եթե հանկարծ թշնամին ոտնձգություն նորից իրականացնի, 1-ին 10 սատկացնելու են, քանի որ Հայաստանի և Արցախի բանակները վերազինվում են նորագույն տեխնիկայով։ Փաստորեն 1-ին 10 պատասխան մենք չտվեցինք, այլ դրա փոխարեն հանձնեցինք Արցախը։ Ձեր տեսակետը ինչու այդպես ստացվեց, ինչու տրվեց Արցախը և արդյոք իրականությունը պետք է լիներ այնպիսին, որ ամբողջ արցախահայությունը պետք է դուրս գար Արցախից, թե Արցախում պետք է մնային ամեն դեպքում մարդիկ։ Ապրեք հրավերի համար, բարև ձեզ։ Տեսեք, ես միայն դա չեմ ասել, չնայած ես… Ես ինչու եմ այս մեջ բերում անում, որտեղ զինաթափվեց մեր բանակը և բավականին շատ կորուստներ են տվել, բայց ամեն դեպքում մենք… Ես պատրաստ եմ իմ ամեն մի խոսքի և ամեն մի նախադասության համար պատասխան տալ և եթերից և ամենաբարձր ուրեմն լսարաններում։ Նախ ասեմ, որ ուղիղ 100 տարի անց, քանի որ Հայոց ցեղասպանություն Օսմանյան կայսրությունում եղել է 1855-1923 թվականներին, որպես պատմաբան եմ ասում, և 1915 թվականին Հայոց մեծ եղեռնը, ուղիղ 100 տարի անց, սեպտեմբերին կրկնվեց երկրորդ Հայոց ցեղասպանությունը։ Ասել եմ, այո, ոսոխը կամ թշնամին, եթե փորձի ոտնձգություն անի, խոսքը չի գնում թշնամի մասին, խոսքը գնում է թշնամիների մասին, որովհետև ունենք Ադրբեջան, ունենք Թուրքիա, ընդ որում միջնորդավորված կերպով թուրքական զենք զինամթերքը և զինվորը, որը համարվում է ՆԱՏՕ-ի սեփականությունը, տեղափոխվել է Ղարաբաղ։ Այսօր էլ մենք տեսնում ենք, որ ինչ կարգի սպառազինություն և զինվորական, ինչ կոնտինգենտ է, ինչ ստաֆ է տեղափոխվում Թուրքիայից Կարսի օդանավակայանից վրացական տարածքով դեպի Բաքու։ Եվ ինչու՞ չի նաև մեծ եղբոր ճակերտավոր հարյուրամյա դաշնակցի անթակույց դրական վերաբերմունքը Ադրբեջանի և նրա մեծ եղբոր Թուրքիայի նկատմամբ, քանզի բոլորս գիտենք, որ Արցախի Հանրապետության գործանումը սկսվել է տեղի ունեցել ոչ թե 2023 թվականի սեպտեմբերի 21-ի վերջին հարձակումներով, 2021-ին, այլ սկսվել է 2008 թվականին, երբ այսպես կոչված ռազմական հավասարակշռություն պարիտետ պահպանելու անվան տակ ռուսական կողմը, Ռուսաստանի Դաշնությունը ստորագրեց Ադրբեջանի Հանրապետությանը զենքի մատակարարման ավելի քան 5 միլիարդի, այնուհետև 2 միլիարդ ավել դոլարային համարժեքով, դոլարով պայմանագիր ռազմական փոխօգնության։ Եվ այստեղ հայտարարեցին, ինչպես ուրեմն անվտանգության խորհրդի քարտուղար Բորդյուժան, այնուհետև գլխավոր քարտուղար և ռուսական Ռուսաստանի բարձր պաշտոնյաններ, որ դա վաճառվում է որպեսզի ռազմական հավասարակշռությունը բալանսը պահպանելու համար։ Առաջ գնալով պիտի ասեմ, որ սա մեծագույն ոչռագործություն է ռազմավարական գործընկերոջը դաշնակցու, ուրեմն հակառակորդի մեղմ ասած, հետագայում նաև թշնամուն վաճառել այսպիսի զենք, օրինակի համար ասեմ, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի մյուս երկու երկրները և ոչ միայն մյուս երկու երկրները, Միացյալ Նահանգների և Ֆրանսիան, նաև շատ երկրներ, հակամարտող կողմերից ոչ մեկին զենք զինամթերք չեն վաճառում։ Այնուհետև 2020 թվականի սեպտեմբերի 26-ին դրվեց Արցախի ռազմական ճանապարհով ոչնչացման սկիզբը,
որը ի կատարածվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ի տխրահարչակ երյակ ստորագրության մի հայտարությամբ, որտեղ պիտի ասեմ, որ հայ ժողովուրդը Արցախի և Հայաստանի Հանրապետության սահմանամերջ շրջանների բնակչությունը կարելի ասել մազապուրտ ցեղան հերթական ցեղասպանությունից։ Երբեք չեմ ընդունել պրոքսի և հայբրիդային պատերազմները 2020 թվականի նոյեմբերի 9-ից մինչև սեպտեմբերը 23 թվականի ընկած ժամանակահատվածը, քանզի դա ոչ թե պրոքսի կամ հայբրիդային պատերազմներ էին, այլ ավելի շատ ոչնչացնող ցեղասպան և էթնիկ զտման ուղղված վերջնական հայաթափման պատերազմներ էին զանգվածային ոչնչացման միջոցներով, քիմիական զենքերով, տարբեր կարգի, էլ չեմ ասում, օդային ռմբակոծումներով, այդ թվում ամերիկյան բանակի գեր ժամանակակից F-16 ինքնաթիռների ռմբակոծություններով և այլ և այլն։ Այո, չկարողացանք կազմակերպենք մեր պաշտպանությունը, քանզի ընդդիմությունը զբաղված է անպայման աթոռակռվով, իշխանությունն էլ ինչ խոսք ունի իր կոպտագույն սխալները, որ ընդդիմության եւ որ իշխանության մասին է։ Տեսեք, ընդդիմության մասին խոսալով Ռուսաստան Հայաստանի Հանրապետություն եւ Արցախ։ Ոչ, պիտի ասեմ, որ Արցախի իշխանության եւ Հայաստանի ընդդիմության, այսպես ասած, կենսաբանական կապը ապահովված է երկու անձերով՝ Ռոբերտ Քոչարյանով եւ Սերժ Սարգսյանով, որոնք ունենալով ոչ գաղափարական, ոչ մտավոր, ոչ ռազմական, բավարար գիտելիքներ, պաշարներ զբաղված են եղել ընդամենը, կներեք, կամ ազգային ժողովի խմբակցություններ շինելով, սարքելով, կամ զբաղված են եղել ներքին դավադրություններով։ Դե տեսեք, մեկը խաղամոլության համար համալսարանից հեռացված, մյուսը պոլիտեխնիկական ինստիտուտը ռուսական կրթությամբ հեռակա ավարտած, և որոնք ոչ մի աղերս չեն ունեցել արցախյան շարժման հետ։ Ինչ կարող են նրանք ասել, եթե ոչ ընդամենը կազմակերպել դավադրություն օրվա իշխանության, օրվա կառավարության հանդեպ, որ ինչպես 2018 թվականին համաժողովրդական մեծ ջախջախիչ քվեններով ընտրվել, այնպես էր 2021 թվականի հուլիսի 20-ի վերընտրության կամ համապետական ընտրությունների արդյունքում։ Տեսեք, ինչ է նշանակում Արցախի հետ կապված ընդդիմություն եւ այլ եւ այլը, որտեղ մերոնք անընդհատ մեջբերումներ էին անում Արցախից։ Արայք Հարությունյանը Արցախի Հանրապետության, այսպես ասած, դխրահարչակ նախագահը, դա պիտի այդպես ասեմ, մի քանի անգամ շեշտել է, որ Արցախում հներուն օրեր չկան։ Այո, թալանի առումով հներուն օրեր չկային։ Իմ շրջապատի մտերիմ ընկերները բոլորը գիտեն, որ ես Արայք Հարությունյանին վերջի 2-3 օրերին հրաժարականից առաջ նախ եթերից հայտարել եմ, որ Արայք Հարությունյանի հրաժարականը վաղաժամ է, պետք չի։ 3 անգամ իրեն հորդորել եմ, պարոն Հարությունյան, չգնաք այդպիսի քայլի, դա կլինի մեծագույն դավաճանություն։ Եվ իրեն ասել եմ, դու Շուշիում ես երթման արարողություն տանցել ա Շուշիում, դու ձերքը դրել ես ինչպես սահմանադրության, այնպես էլ ավետարանի վրա, ուրեմն դու չես հասկացել, ինչ պաշտոն ես ստանձնում։ Եվ եթե դու այս պահին հրաժարական ես տալիս, դա առաջի դավաճանությունը և բանակի հետ կապված, և պետական կառույցների, ուրեմն կաթվածահար լինելու հետ կապված, դրա պատասխան տողը դու ես։ Գալով նրան, Ռուբեն Վարդանյանի պետնախարարը Արցախի, որը նշանակվեց կարծեմ 22 թվականի նոյեմբերին, պիտի ասեմ, որ եթե Հայաստանի Հանրապետությունից մի քանի հոգի կային, որոնք, այսպես ասած, օրվա մեջ ֆրինկվընտ կապի մեջ էին Ռուբեն Վարդանյանի հետ, մի քանի անգամ դրանցից մեկը ես էի, ընդ որում մի քանի հոգի էին երևի։ Եվ ես իրեն շատ-շատ հարցերում եմ իրազեկել, ես նրան ասել եմ, որ պարոն Վարդանյան, գիտեք, իմ կողմից մեծ հարգանքը ձեր անձի հանդեպ, բայց ես պիտի ձեզ խնդրեմ, որ այդ փթած ուղեղների հետ, այդ Արցախի նախորդ նախագահների հետ, նկատի ունեմ Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, հատկապես վերջինը, որը սեփականաշնորել էր Արցախի կամ Ստեփանակերտի կեսը, բարի զբուն իմաստով, ես իրեն միշտ հորդորել եմ, պարոն Վարդանյան, մենք ունենք լուրջ ծրագրեր, իմիջիալյոց մենք ունեինք ազգային հետախուզության
Martar vesti de prosneri, cărtacan, pan vartane, etunenc, șap lus țăragre, e bine. Am avut angucian het ca față. Aiu, este de-am miște aselem, pan vart mășaguti, încă în zaset, pan safan, e șat urahem, vor meng pe că apagaim unenan, hamagurța cu țean, meț agresner, meț caper. Țavoc sârti, și pe sarai caruțiuniana, și pe Ruben Vartaniana, cean să țin im. Հորդորներին կամ ոչ թե ասած իմ խորհուրդներին եւ այլ, այլ քանի որ ես իրենց հետ ծայրահեղ անկեղծ զրույց էի ունենում, ես հույս ունեի, որ պիտի չգնային աս քայլին, ինքս քաչ տեղյակ լինելով, որ ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր նախագահները ներառյալ նաեւ այդ Արմեն Armen Sarkisyan էր ինչեր, նույնիսկ ես դեր նա ընդամենը թղթի կտոր էր ընդամենի իմ համար, եւ Արցախի Հանրապետության բոլոր նախագահները անընդհատ եղել են փրտրտուքի մեջ մանգալ գտնել աշխարհակաղակական, ուրեմն ուժային այնպիսի մի կենտրոն, որը կարող էր ապահովել Արցախի հարցի լուծումը կամ Արցախի ինքնորոշման խնդիրը եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ պաշտպանության խնդիրը, որը ես համարում եմ կամ ուրեմն քույր հավատ կամ մեծագույն դավաճանություն։ Այդպես էլ եղավ, ամեն ինչը տրվեց Ռուսաստանին, այդ թվում պաշտպանական լուրջ գաղտնիկներ, այդ թվում տնտեսական լուրջ լծակներ, ել չեմ ասում գույք պարտքի դիմաց բան, բայց քանի որ մեր ուրեմն հարցազրույցի ձևաչափը թույլ չի տա ավելի մանրամասն անդրադառնալ, ես պիտի ասեմ, որ դա բերեց մեր ուրեմն ողբերգությանը։ Մենք կարող էինք համախմբվել, մենք կարող էինք ունենալ լուրջ կամավորներ, մենք կարող էինք ունենալ կամավորական բանակներ, դարձյալ պիտի շեշտեմ պատմությունից մեկ օրինակ, 1939 թվականի ձմռանը Ֆինլանդիան կարողացավ դիմակայել խորհրդային միությանը։ Ճիշտ է, Կարելիայի մի մասը անցավ խորհրդային միությանը, բայց ես պիտի ասեմ, որ ֆին ժողովուրդը հերոսաբար մաքարեց և հասավ, ուրեմն, Ռուսաստանի պարտությանը։ Դուք չեք պատկերացնում, դա պատմության մեջ դրանք դասական օրինակներ են։ Մեր ժողովուրդը տվել է այսպիսի օրինակներ։ Մենք չգնացինք աշճանապարհով, քանի որ այսօրվա մեր այսպես ընդդիմություն կոչեցյալը, գրպանային ընդդիմություն կոչեցյալը, խամաճիկները, որոնք սպասարկում են ադրբեջանական, ռուսական շահեր եւ ասացի երկու, ուրեմն, փթած նախագահների, փթած ուղեղների նեղ գրպանային դավադիր, ուրեմն, ռևանշիստական շահերը, նրանք չեն պատկերացնում, թե ինչ է կատարում։ Վերջերս կարծեմ անվտանգության գծով Ալիևի գլխավոր խորհրդականը Հաջիևը հայտարարեց, որ եթե Ադրբեջանը Հայաստանը չի տրամադրում Զանգեզուրի միջանցքը, մենք կարող ենք, խնդիր չկա, մենք Սյունիքը ճանաչում ենք որպես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, մենք իրանով կշրջանցենք այդ ճանապարհը եւ կունենանք միջանց, բայց կունենանք ճարապարհ, բայց տեսեք ընդդիմության վայնասունը, գիտեք դա դիտմամբ է սարկված, գիտեք դա եւ այլ եւ այլ։ Տեսեք, ես մի բան ասեմ, հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության նույնիսկ նվազագույն առումով բնակչությունը ի վիճակի է իր կամավորներով, ի վիճակի իր բանակներով սատար կանգնելու, ուրեմն մեր պետականությանը առնվազն Զանգեզուրի միջանցքը չտրամադրելու համար, ներկա պահով, քանի որ խնդիրը վերաբերում է Զանգեզուրի միջանցքին, ի վիճակի է իր միջոցներով թշնամուն կամ ոսոխին դուրս շպրտելու Հայաստանի Հանրապետության ինքնիշան տարածքից, որը իմ մոտավոր հաշվարկներով 150-ից 200 քառակուսի կիլոմետր է։ Պարոն Սաֆարյան, դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը եւ ասեմ, որ հեռուստադիտողները արդեն հարցեր ունեն, ուզում են ձեզ հետ շփվել։ Բավականին ես ինքս էլ եմ հարցեր այստեղ կազմել, ցանկանայի նաև լսել ձեր դիրքորոշումը անկլավների հետ կապված, Սամվել Բաբայանի ներկայությունը Երևանում եւ նրա հայտարարությունների մասին խոսենք, ինչու ոչ, խոսենք նաև, որ Արցախը հանձնողները այսօր նաև Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում են եւ ինչ նպատակով են այստեղ նրան գտնվում, ցանկանայի լսել նաև ձեր կարծիքը։ Հարգելի հայրենակիցներ, դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք մեր հարցազրույցը, հետևեք, խնդրեմ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։
Եթե ջրի խողովակի վթար է տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը. Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր. Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում. Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը, կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք, Clears, մաքրման շտապ օգնություն. Արգելի հայրենակիցներ, նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Սաֆարյան, շարունակենք մեր զրույցը։ Փաստորեն Արցախը ընկավ, Արցախը հայաթափվեց։ Կարող էինք Արցախը պահել, թե ոչ, եւ արդյոք հայաթափումը ճիշտ որոշում էր։ Ճիշտ է, որոշումը հենց արցախցիները իրենք կայացրեցին, բայց ամեն դեպքում տեսեք, չնկնենք աչուձախ, հստակ ասենք, կար երկու ճանապարհ. Կամ պետք է դիմվեր ինքնապաշտպանության, Արցախի բանակը պետք է մինչև վերջ կռվեր, մարտն չէր, որը շատ դժվար էր լինելու, համոզված ասում եմ, քանզի այսպես կոչված ռուսական խաղապահ կոնտինգենտը առաքելությունը ոչ թե մաթեմատիկ չէր տալիս, այլ և դիրքերի տեղներ հայտնել և զինամթերքով օդկնում էր Ադրբեջանին, այլևս չեմ խոսում, որ նրա թի մեկ առաքելությունը, որը կոչված էր ապահովելու Արցախի բնակչության անվտանգությունը և Արցախի հանրապետության պաշտպանությունը չէր կատարում, ոչ թե չէր կատարում, այլ անսկող կերպով աջակցում էր Ադրբեջանին, ադրբեջանական բանակին։ Այս պարագայում դարձյալ ես պիտի ասեմ, որ եթե մենք անսանք մեր պատմությանը կամ մեր մեծագույն գործիչներին, մի գուցե կարող էինք, ինքս իմ ներքին համոզմունքը այն էր, որ ես ձեզ ասացի, որ արդեն ես 2008 թվականից ունեի, երբ որ ռազմական առումով արդեն բալանսի էր բերվում, այսպես ասած, զենքի հավասարակշռությունը երկու հանրապետությունների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ես ապրում էի մի խորը ներքին զգացում, վատ տագնապ, ինչպես անգլերեն ասում են, sinking feeling, որ սա արդեն բերելու է այսպիսի մի աղետի, համազգային աղետի, էլի։ Մենք չգնացինք ինքնապաշտպանության ճանապարհով, մենք կարող ենք սա անել, մենք չգնացինք, ինչու չգնացինք։ Արցախում տեղի ունեցավ հայ ժողովրդի հանդեպ մեծագույն դավադրություն։ Օրվա նախագահ հրաժարական տվեց կամ ստիպեցին հրաժարական տալու, չնայած բոլոր հորդորներին, կարծում եմ, եւ քանի որ Արցախը սնվում էր Հայաստանի Հանրապետության հաշվին, Արցախի գումարները փոխանցում էր Հայաստանի Հանրապետության բյուջեից, Արցախը ամեն ինչով, ուրեմն, Հայաստանից էր, ուրեմն այդ զարկերակները գնում էր, առաջացնելով, ես պիտի ասեմ, ցավոք սրտի հայ ժողովուրդը չհասկացավ, որ ոչ թե Հայաստանի Հանրապետությունն էր Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, այլ Արցախի Հանրապետությունն էր Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը, քանզի մենք այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի սահմանի 500 կիլոմետր երկարություն, այն ժամանակվա 128-140 կիլոմետր երկարության դիմաց։ Դե հիմա սա այլ խնդիր է։ Արցախը ազնվեց դավադիր գործարքների շնորհի հետևանքով, Արցախի Հանրապետության, ուրեմն, այդ երկու զարամյալ նախագահները, եւ գիտեք ինչ կատարվեց, պարոն Թոմասյանի հետ ունենալով ամենօրյա կապեր, ես իրեն խնդրեցի, որ չփորձես հրաժարական տալ, ինքը ասեց, ես հիվանդ եմ, ասացի, վատառող չեմ, ասացի, ես ձեզ չեմ հավատում, քանի որ դուք ճիշտ չեք ասում, անկեղծ չեք, եւ բերեցին ազգային ժողովի նախագահ, կարգեցին մի մարդու, որը ուղիղ 30 տարի նույն երկնը երգում, ոչ մի պատկերացում չունի, լինելով դաշնակցական,
Ոչ մի պատկերացում չուներ այս ուրեմն Արցախին նետված մարտահրավերներից եւ դրա հետևանքներից։ Եվ այնպիսի ցինիկ ձևով ընտրեցին այսպես կոչված Արցախի նախագահ փոխելով սահմանադրությունը։ Եվ իրանք էլ ներկա գտնվելով ազգային ժողովի նիստին, որը անցերկացնում 32 հոգի, որից 10 հոգի չեն մասնակցել, եւ այդ 22 դավաճանները, այդ երկու նախորդ, ուրեմն փտած նախագահների հետ ազգային ժողովի շենքում, գիտեք, նրանք կարող էին այդ դավադրությունը, այդ զգորը, այդ սինիստր պլոտը կարող էին անել նախագահի շենքում աշխատակազմում։ Ազգային ժողովում պետք է միայն օրենսդիր մարմնի ներկայացուցիչը, պատգամավորը պետք է ներկա գտնվի։ Ինչ է նշանակում անթաքուց լպիրշությամբ ընտրել նախագահ, եւ այստեղից նախորդ նախագահներից մեկն էլ հայտարարեց, որ Արայք Հարությունյանի հրաժարականով ես միայն ուրախացա։ Միտինգում կարծեմ Ռոբերտ Քոչարյան, այո, ես պիտի մի բան սպրդամ, ես մի սխալ ցույց տվեցի, պիտի ասեի, որ բոլորը ման են գալիս աշխարհակաղակական ուժային կենտրոնների, բացի Լևոն Տեր-Պետրոսյանից։ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդեպ իմ կարծիքս, քանի որ մենք միասին եղել ենք Արցախյան շարժման հետ կապված որոշակի առնչություններ ենք ունեցել, ինքը իհարկե Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր կազմում չի եղել, սակայն մեզ օժանդակող խմբի մեջ է եղել անընդհատ հարցը։ Իմ կարծիքս ունեմ ուրույն, ինչու՞ չի նաև ծայրահեղ բացասական շատ հարցերի շուրջը, բայց ես պիտի ասեմ, այդ աշխարհակաղակական ուժային կենտրոնների փնտրտուքի մեջ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն պահել է բավականին սառնասիրտ։ Անկախ ամեն ինչից ես պարտավոր եմ սա ասելու ամենայն անաչառությամբ եւ անկեղծությամբ։ Եվ տեղի ունեցավ այդ դավադրությունը։ Ինչ դավադրություն տեղի ունեցավ։ Ես հայ-ռուսական հարաբերությունների 300-ամյա պատմությունը գիտեմ այնպես, ինչպես իմ ընտանիքի կամ իմ հարազատների պատմությունը։ Ստորակետներով, կետարկետ, շեշտադրումներով, ամեն ինչով գիտեմ։ Ռուսները պատմության մեջ մեզ օգտագործել են միշտ որպես թնդանոթի միս։ Խոսելով Կարսի, Մոսկվայի պայմանագրից եւալ Ռուսաստանը պետք է դեր կանգնի ոչ։ Նույնիսկ խորթային տոտալիտարիզմի ժամանակ Մոլոտովը, Չիչերինը, չէ, որոնք արգահատելի անձնավորություններ են, բարձրացրել են անպայման Կարսի, Մոսկվայի պայմանագրերի վերանայման, այնուհետև 45 թվականին Պոզդամի կոնֆերանսի նախորիակին այդ խնդիրները։ Բայց ես պիտի ասեմ, որ Պուտինի եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարության Լավրովի պահվածքը բարիս բուն իմաստով ասեմ սատանայական էր։ Այո, ասում եմ, որ ազգային շահերի տեսանկյունից պետք է նաեւ համագործակցել սատանայի հետ, կա նաեւ այսպիսի մի դրույթ, չէ՞։ Բայց ես պիտի ասեմ, որ կատարվեց մի մեծ դավադրություն հայ ժողովրդի դեմ։ Ռուսաստանը եւս ստորագրել է 1996-7 թվականին ԵՀԿ Մինսկի խմբի հռչակագիրը, որ խնդիրը Արցախյան ուրեմն բանավեճը, կոնֆլիկտը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով, բացառելով ուրեմն ռազմական միջամտությունը, ունենալով 3 համանախագահներ Մինսկի խումբը, եւ Ռուսաստանի Դաշնության ջանքերի շնորհիվ մի կողմ նետվեցին Ֆրանսիայի եւ ուրեմն Միացյալ Նահանգների մասնակցությունը խնդրի խաղակողքավորման համար, եւ այստեղ բերվեց Թուրքիան։ Հիմա գործում է Մոսկվա, Բաքու եւ Անկարա առանցքը։ Այս սա է, որ մենք պիտի հաշվի առնենք։ Մենք պատմությունը պիտի կարողանանք վերլուծենք ճիշտ եւ պատմությունից դասեր քաղել։ Դե գիտեք, այսօր էլ են հայտնվում գիտական կոմունիզմի մասնագետներ, չգիտեք, խոսում են Կարսի պայմանագրից, Մոսկվայի պայմանագրից, ռուսական դաշնության դավաճանական արարքներից, որը շատ ընդունելի, բայց գիտեք ինչ, մարդիկ պիտի խոսեն, որոնք իրազեկված են, որոնք բանիմաց են, որոնք հասկանում են այդ խնդիրները, եւ ընդհակառակը նկատի ունեք, իրենք իրենց խոսելով հայտարարությունները մոլորեցնում են, ոչ միայն մոլորեցնում են, այլ ես նկատի ունեմ, դրանք քաղաքական դաշտում հակահիգենիկ տարեր են, դրանց պետք է դագանակով եւ ավելով մաքրել, ավլել։ Անուններ չեք ուզում տալ։ Այո, ես չեմ կարծում, բոլորին պարզ է, որ մարդիկ, որոնք ասեն գիտկոմ են դասավանդել 50 տարի, հիմա զարամյալ տարիքում 70 արդեն նույնիսկ արգահատելի վերաբերմունք են դրսևորում։ Տեսեք,
Rus haidni găroh, Sergei Dolatov, Miaritov, Aselea, vor ies comunistnerii, ce am hargum? Bați avili șat atomem haka comunistnerii. Bolor gitec vor ies Xanves, Xaniot, Tarekanu, Mirelem, Arabah Comitei, Himnadir Antam, Ev, Arabah Comitei, moderatori, iese Mirel. Kavlici, ies ce muzum, imanz, Eva, Levalia. Bați să spiti asem vor, ai sorul merge o ultime și ca în șat, Pailun. Անձնավորությունների իրենց անցած ճանապարհով եւ մտավորականության մեջ եւ քաղաքական դաշտում որոնք այսօր էլ ուրեմն ապրում են Արցախի խնդիրներով բայց ինչ է նշանակում այստեղ ստեղծել վտարանդի կառավարություն այստեղ ստեղծել լիվալը ունեցել ենք իրենց ժամանակ նախորդ 30 տարիներին ունեցել ենք Արցախի հայկական միություն այստեղ պատգամավորներին աշխատավարձներ տրվել էին։ Ինչի համար, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարության թիկունքից Արցախում խփում էին, հա, երբ որ ազգային ժողովի պատգամավորները, տեսեք, ես անընդհատ եղել եմ Արցախում սեպտեմբերից հետո, անընդհատ եղել եմ, եւ այն տեսակետը, որ այն քաղաքական համոզմունքը, որ ես եմ ունեցել, Արցախում էլ են իմացել։ Եվ ցանկացած բանավեճի, ցանկացած քննարկման, ցանկացած սեղանի շուրջ ես իմ ասածներս ապացուցել եմ Արցախում ավելին քան Երևանում եւ Արցախի ազգային ժողովի, Արցախի նախագահի եւ շատ-շատ կառույցների պահվածքը Հայաստանի Հանրապետության պետականության հանդեպ ես դա համարում եմ թիկունքից հարված։ Ազգատավ հարված եմ ես համարում Քազի այդ խնդիրները կարելի է լուծել շատ գեղեցիկ ձեւով։ Միասնական Հայաստանը վտանգավոր է համարում։ Ես պետք է ասեմ, որ նրանց պետք է ուրեմն ամիջապես ուրեմն մեկուսացնել քաղաքական դաշտից։ Մի առիթով Արցախում եղած ժամանակ ազգային ժողովի նախագահին խնդրեցի, որպեսզի Բաբայան Դավիթի հետ հանդիպում ունենամ, ասաց հիմա ես խնդրեմ ինքը կգա այստեղ եւ մենք զրուցեցինք։ Ես իրեն մի հարց տվեցի։ Ասի այդ որ գնում եք Եվրոպաներում հայտարում եք, որ ռուս խաղապահներին պետք է տալ մանդատ, միջազգային մանդատի լիազորություններ, այդ կրիդենշալսը։ Բա ինչու միայն ռուս խաղապահներին։ Եթե կար Մինսկի խումբ, ուրեմն պիտի 3 համանախագահող կողմերը որոշեին միջազգային մանդատի իրավասության եւ դրան հանձնելու կարգը եւ այլ եւ այլը։ Եվ գիտեք, այդքան ռուսա ինչպես են ասում, ծնկի չոքել այդքան ռուսական, այսպես ասած ռուսական դաշտի արչիվ ժամանակին մենք բոլորս էլ եղել ենք ռուսական դաշտի խաղացողներ շատ-շատերը, բայց մենք տեսանք ինչ է կատարվում։ Տեսեք, ես խոսալով ինչպես Բաբայանի, չէ՞, գործնախարարի, ոչ, Դավիթ Բաբայանի թեմայա, Արցախի նախագահների Ռուբեն Վարդանյանի ինքս մարդկային առումով մեծ ողբերգություն եմ ապրում եւ ցավում եմ նրանց այո, Բաքվի բանտում, ինչպես նաեւ մյուսներին, Լեո Մնացականյանին, որովհետեւ բոլորի հետ ես անցել եմ ճանապարհ Արցախի Հանրապետության բոլոր ղեկավարների հետ, ռազմական եւ քաղաքական, պետական բոլորի հետ ես ունեմ անցած ճանապարհ 88 թվականի փետրվարի 20-ից, իհարկե նախորդ ժամանակներից չեմ կարող ասել, որովհետև նրանք ոչ մի աղերս չունեն Արցախյան ազատագրական շարժման սկզբնավորման հետ։ Ես շատ ծանր ուրեմն ապրումներ ունեմ, նույնիսկ եթե դուք չլնեք, ես այսօրվա հարցազրույցին չէի համաձայնվի, որովհետև դրանք շատ ծանր են, շատ ծանր եմ ես տանում, բայց ես պիտի ասեմ, որ ուրեմն իրանց այդ ինչպես ասում են, այս implicit of faith, այս կույր հավատը Ռուսաստանի հանդեպ բերեց սրան։ Այո, Ռուսաստանը եւ կույր հավատով էլ հայտնվեցին հենց Բաքվի։ Այո, այո, ես չեմ կարող, այո, այլ բան ասել, այո, որովհետեւ դուք բոլորդ էլ լավ գիտեք, որ ես ինքս էլ տեղյակ եմ մեկուսարանային կյանքին, անձնական փորձով եմ ասում, եւ ես շատ ցավ եմ ապրում։ Երանի նրանք բոլորը լինեին եւ մենք մասնակցեինք մի կլոր սեղանի, եւ ես ինչպես ասում են, կասեմ իրերը իրենց անուններով կոչելու հարցով ես կբարձրացնեմ։ Տեսեք, գալով Սամվել Բաբայանի եւ մյուսներին, ես պիտի ասեմ հետեւյալը. Սամվել Բաբայանը ինքը շատ մութ հանձնավորություն է եւ ինքը նաեւ ունի շատ մութ անցյալ։ Սամվել Բաբայանի
ժամանակահատված, ժամանակաշրջանը վաղուց անցել է։ Ունենալով Արցախյան առաջին պատերազմում որոշակի ներդրում, որը չեմ կարող դա ուրանալ, սակայն ես պիտի ասեմ, Սամվել Բաբայանը ունի շատ մութ անցյալ իր ընկերական շրջապատի, նույնիսկ ընտանիքների բարոյականության, պետականության հետ խնդիրների, տարբեր հարցերի հետ կապված։ Նույնիսկ պիտի ասեմ, մեկուսարանային կյանքի հետ կապված, նրա անցյալը շատ մութ է։ Սամվել Բաբայանը ձեր անձնական ոչ, ես կարող եմ դա հստակ ասել, Սամվել Բաբայանի ճանապարհը վաղուց փակված է, նա այստեղ անելիք չունի, բացարձակապես Հայաստանի քաղաքական դաշտում, եւ ոչ միայն նա, մեր ռազմաֆեոդալական վերնախավի շատ ներկայացուցիչներ պիտի, եթե չունեն զինվորականների մասին են նորից խոսքը, եւ զինվորականների, եթե չունեն խղճի խայթ, ապա մենք պիտի նրանց հիշեցնենք, որ դուք պիտի քաշվեք մի կողմ, վայելեք Աստծո կողմից տրված ձեր ուրեմն ապագա կյանքը։ Զինվորականներ ունենք փայլուն իհարկե, բայց ես պիտի ասեմ, որ Սամվել Բաբայան, չգիտեմ Մովսես Հակոբյան, չգիտեմ, ինչ ասեմ, շատ շատերը, դրանք վաղուց իրենց դարն ապրած եւ պիտանելության ժամկետը անցած, եթե այսօրվա Հայաստանի իշխանությունները, նկատի չունեմ Հայաստանի կառավարությունը, ոմանք ազգային ժողովում կամ տարբեր տեղեր փորձում են դրանց օգտագործել, որոնցից մեկը Սամվել Բաբայանն է, ինչպես են որ ասում, փորձում են քամել, օգտվել, ես պիտի ասեմ, նրանցից օգտվելը վնաս է։ Գիտեք, մի բան կա, չէ, որ մեկը սկսնակ ասպիրանտին տանում են գիտնականների մոտ, չէ, ասում են այդ գիտնականները այնքան մեծ փորձ ունեն, անցած ճանապարհ ունեն, դրանց պիտի մզեք, ճզմեք, որ այդ ամենալավ գիտելիքները քամեք, որպեսզի օգտակար լինեն ձեր հետագա գիտական գործունեության ոլորտում։ Ոչ, սա այն դեպքը չի։ Սրանք հայտնի են եղել իրենց չարությամբ, հայտնի են եղել իրենց, ուրեմն, ոճրագործ անցյալով, սա պիտի ասեմ ես, եւ ես պիտի ասեմ, որ դարձյալ անդրադառնալով պիտի բերեմ մեծերից մեկի, ֆրանսիացի մեծ գրող Ստենդալի այն խոսքը, որ ռազմական գործիչները եւ պատերազմի հերոսները ինչքան էլ մեծ գործարած լինեն, քաղաքական եւ կենցաղում, նրանք պետք է մնան պատերազմի դաշտում, որտեղ նրանք քաղաքական կյանքում եւ կենցաղում դառնում են անտանելի, դառնում սարսափելի։ Ամեն դեպքում ես մեր լսողներին եւ դիտողներին հիշեցնեմ, որ մեր հարթակը հավասար է, մենք հնարավորություն կարող ենք տալ նաեւ երկրորդ կողմին ձեր այս հայտարարությունների հետ կապված, եթե կհերքեն կամ ինչ-որ բանավեջ կցանկանան կազմակերպել, մենք պատրաստ ենք, որտեղ դուք այստեղ հայտարարություններ եք անում, խոսում եք մարդկանց մասին, որոնք մեր պատկերացմամբ ունեն բավականին անցած մեծ ճանապարհ, եւ ինչպես դուք եք ասում, այսօր նրանց օգտագործելը համարում եք վնասակար։ Հարգելի հայրենակիցներ, Նորանտապանը կրկին եթերում է։ Պարոն Սաֆարյան, ես ուզում եմ ամփոփենք նախորդ մեր գովազդից առաջ սկսված հարցի պատասխանը եւ դրանից հետո խոսենք, թե Արցախի պետականության պահպանման հանձնախումբը ինչ է նշանակում սա ստեղծել։ Քիչ առաջ նախքան գովազդը դուք ասացիք, որ ձեր հարթակը, այո, ես ձեր հարթակին եւ ձեր հարթակը վարողներին պիտի շնորհակալություն հայտնեմ, քանի որ հնարավորություն եք տալիս բոլորը արտահայտեն իրենց կարծիքը եւ իրենց տեսակետները անթակուց կերպով։ Ուրեմն ես պատրաստ եմ ցանկացածի հետ բանավիճելու, ցանկացած իմպաստ պատրաստ եմ բանավիճելու, ապացուցելու, ես նաև որպեսի ասենք, որ ի տարբերություն նախորդ մի խեղկատակ կար քաղաքապետ, որ ասում էր Սևու Սպիտակ, ես Սևու Սպիտակի չեմ բաժանում, այո, ես ասում եմ, ես մարդ ունի անցած ճանապարհ ռազմական ոլորտում, պետականաշինության ոլորտում, ինչպես նախագահների առումով, չէ՞ քիչ առաջ ասացի Լևոն Պետրոսյանի, ինչու՞ չէ նաև նույն Սամվել Բաբայանի, բայց տեսեք, հակարի կամուրջը անցնել գալ հանրային հերոստատեսությամբ, հարցազրույց տալ եւ անթակույց ցինի քրճվանքով խոսալ Բաքվում գտնվող Բաքվի բանտում իրենց ուրեմն տաժանքը կրող անձերի մասին, ես սա համարում եմ մեծագույն անբարոյականություն եւ լպիրշություն։ Կարելի էր ասել շատ բաներ, այո, նրանք շատերը պիտի պատասխան տան օրենքի առջև, պիտի պատասխան տան հայ ժողովրդի առջև, բայց պիտի պատասխան տան
Հայաստանում կամ կրկին ազատագրված վեստին ազատագրված Արցախում եւ նրա բազմաչարչար ժողովրդի արչեպ այլ տեսակետ եւ այլ մոտեցում ես չեմ ընդունում գալով նրան եթե պիտի ես բոլորին չեմ սեվացրի ես երբեք Վիտալի Բալասանյանին չեմ սեվացնի ես երբեք Օնիկ Գասպարյանին չեմ սեվացնի ես երբեք Անդրանիկ Փիլոյանին կամ Տիգրան Խաչատրյանին Տիրան Խաչատրյանին չեմ սևացնի, ոչ միայն իմ ընկերներն են, այլ նրանց անցած ճանապարհը հիրավի փայլուն է, ռազմական ճանապարհը։ Գալով Արցախի վտարանդի կառավարությանը, մի քանի տարի առաջ ծաղելի Զավեշտալի է, մի քանի տարի առաջ ստեղծել էին Արևմտյան Հայաստանի ուրեմն վտարանդի կառավարություն, չնայած Տիգրանը շատ կարգին տղա է, որը Արցախյան շարժումներից ինձ գիտեմ, մեր ուրեմն մեզ օգնող տղաներից մեկն է եղել հարթակի ազատության հրապարակի, բայց գիտեք ինչ, տգետ տխմար մարդկանց դնեն վտարանդի կառավարության արտգործ նախարար, վտարանդի կառավարության վարչապետ, չգիտեմ, Արագած Ախոյան, դուք պատկերացնում եք, Բաքուր Կարապետյան, արտաքին գործերի, մարդը չգիտի ինչ է նշանակում Արևմտյան Հայաստան, չգիտի որն է վիլայեթը, չգիտի որն է, չգիտեմ, Սանջակը եւ այլ եւ այլ, Արցախի Հանրապետության պետական պետականակործան իշխանության ղեկին նախկինում գտնված այրերից Հայաստանի Հանրապետությունում պետք է կատեգորիկ կերպով արգելել ստեղծել որևէ կազմակերպություն։ Անգլերեն մի բառ կա, որը կոչվում է ostracize, խեցեվճիր, խեցեգիր, որը երբեք չպիտի վերադառնան պետական դավաճանության համար մայր հայրենիքում ապրելուն։ Ուրեմն հակառակ դեպքում պետք է կառավարությունը ստորագրի այդպիսի մի խեցեվճիր։ Ես մի անգամ ասել եմ, եթե մեկ Թավշյա հեղափոխությունը եւ ժողովրդական հեղափոխությունը ունենար ուրեմն իր լավ արդյունքը, ապա 2020 թվական, երբ Ռոբերտ Քոչարյանի համար Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը 500 հազարական դրամներով երաշխիք են կանգնել, որպեսզի նրան պետական դավաճանության մեջ միղադրվող ու մեծ կաշարքի մեջ միղադրվող խափանմիջոց փոխեին, կառավարության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը անմիջապես պիտի հրահանգ տար նրանց դատարանի դահլիճում ձերբակալեին, դա պիտի լիներ միջամտություն Հայաստանի Հանրապետության ներքին գործերին։ Արցախի Հանրապետության պետական նախկին պետական այրերի կողմից Հայաստանի Հանրապետությունում քաղաքական միավոր ցանկացած միավոր ստեղծելը համարում եմ պետական դավաճանություն, հայ ժողովրդի շահերի հանդեպ մեծ դավադրություն, ազգակործան գործնեություն։ Այլ բան է, որ մենք պիտի կարողանանք վերականգնել երբեմնի Արցախ հայրենակցական միության փառքնուկ պատիվը, չնայած պիտի ասեմ, որ վերջին 20 տարիներին Արցախ հայրենակցական միությունը 25 տարիներին զբաղված է եղել սպասարկելով օրվա նախագահների քվեարկությունները, ձայն փախցնելով ընտրությունների ժամանակ, բյուլետենները վաճառելով, լինելով օրվա ուրեմն նախագահների խամաճիկը եւ պնակալեզները, հաց կատակները։ Մենք պիտի ունենանք Արցախ հայրենակցական միություն, որը պետք է ուրեմն սատար կանգնի Հայաստանի պետականությանը, օրվա իշխանությանը եւ ինչու՞ չի նաեւ զբաղվելու մեր մեծ մշակութային զարգացման, մեր տրադիցիայի, այո, նաեւ ապրելով, ամեն օր ապրելով Արցախի կյանքով եւ Արցախ վերադառնելու մեծ ակնկալիքով։ Հիմա ես գիտեմ, որ դուք նաեւ Արցախահայության այստեղ գտնվող խնդիրներով եք զբաղվում, պարոն Սաֆարյան, եւ հիմնականում առողջապահության եւ կրթական հարցերով, եթե մարդիկ դիմում են, կարողանում եք որոշակի ձևով միջամտել։ Ну միջամտել մի քիչ կարծեք թե բացասական կերպով ասացի։ Միջամտել անկանոն, որ որքան բարեխոսել, այո, հա։ Տեսեք, օրվա մեջ առնվազն ես ունենում եմ 100-ից ավելի ուրեմն առաջարկություններ, խնդրանքներ, զանգեր եւ այլ եւ այլ, կապված կառավարության հետ, սոցիալական ծառայության հետ, կրթական, ուսումնական, ընդհանուր նաեւ մարզական ֆուտբոլային թիմերի երեխաներին այնտեղ ընդգրկելու եւ այլ եւ այլ։ Առողջապահական կոնստանտ կապի մեջ եմ, ինչպես հանրապետության կառավարության, առանձին նախարարների, փոխվարչապետի, հատկապես առողջապահության նախարարի, որին եթերից ուզում եմ նշանակալությունս հայտնել, պարտադիր կերպով ազգային ժողովի շատ գործընկերների, եւ ես կխնդրեմ, որ անհրաժեշտության դեպքում ցանկացած ուսումնական, կրթական, բուհական համակարգում նկատի ունեմ ուսանողներին, ոչ միայն բուհական, քոլեջներին,
Ինչու՞ չնաև շատ-շատ հարցերում կենցաղային կարող են իմ հայրենակիցները դիմել ձեզ։ Իմ արցախցի արյունակիցները բոլորը անխտիր կերպով բոլորը կարող են բոլոր հարցերով օգտվել իմ հեռախոսահամարներից։ Այդ դեպքում ես ձեր հեռախոսահամարները ընդերցեմ 099-01-0072-098-98-09-98։ Մենք հաղորդումից հետո ձեր հեռախոսահամարները կթողենք մեր YouTube-ի անեջում, այնպես որ նրանք, ովքեր կցանկանան օգտվել, կարող են զանգարել։ Մեկ հեռախոսա զանգի պատասխանենք, որից հետո անցնենք վերջին իմ հարցին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք և խնդրում եմ ձեր հարցը կարճ ձևակերպել։ Այո, բարև ձեզ, Մարի, բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Պարոն Սաֆարյան, դուք տպավորությունը իմ մոտ այն է, և դուք համաձայն եք, որ Արայիկ Հարությունյանի այդ հեղաշրջումը պետական դադարվեց հենց այն պահին, երբ հույս կար, որ Արցախի իշխանությունները վերջապես կողմնորոշվում էին դեպի արևմտյան հարթակ, որով հնարավոր կլիներ փրկել Արցախը, ինչպես մեկ տարի առաջ Փաստեն Փաշինյանը արևմտյան հարթակով փրկեց Սյունիքը, և հենց այդ ժամանակ կազմակերպվեց այդ հեղաշրջումը Ռուսաստանի կողմից, որը կործանեց Արցախը։ Ձեր կարծիքով նման կապ կա? Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ ժամանակ։ Այո, 2022 թվականին Սուրեն Պապիկյանի սեպտեմբերի սկզբի այցը առանց Ռուսաստանի Դաշնության ուրեմն համաձայնության կամ իրազեկության մեծ, այսպես ասած, նախանց առաջ բերեց Ռուսաստանը, որոնք կազմակերպեցին սեպտեմբերյան ուրեմն հարձակումը, զինված ներխուժումը Հայաստան Հանրապետության Սուվերեն Տարածքի ադրբեջանական բանակի կողմից, և օկուպացվեց Հայաստան Հանրապետության Սուվերեն Տարածքի մի մասը Վայքի մարզում, Վայզորի մարզում, նկատի ունեմ Սյունիքի հատվածը, Ջերմուկի հատվածը։ Ահա Ռուսաստանը այսպիսի դավադիր կերպով օգտագործում է Հայաստան Հանրապետության քաղաքական դիրքորոշման վեկտրի քաղաքական փոփոխության հետ կապված, այսպիսի ուրեմն արհավիրքներ է բերում մեր ժողովրդի գլխին, գալով նրան, որ Արցախի ղեկավարությունը փորձել էր կողմնորոշվել դեպի արևմուտք, ես պիտի ասեմ հետևյալը. Ուղիղ 3 տարի սեպտեմբերի 45-օրյա պատերազմից մինչև սեպտեմբերը ես անընդհատ զբաղված եմ եղել արցախահայությանը համոզելու, որ պետք է հետ կանգնեն ռուսական դիվային հայադավ, արցախադավ ծրագրերից դեպի արևմուտք։ Գրեթե շատ դժվար է եղել, ինչպես ասում են այդ հարթ թայպերը, կարծրատիպերը, ես չկարողացա ջարդեի։ Մի անգամ մի առիթով Ալբերտ Էյնշտեյնը ասել է, որ շատ դեպքերում կարծրատիպերի ջարդելը ավելի դժվար է, քան ճեղքելը, քան ատոմային միջուկի ատոմի ճեղքելը։ Պատկերացնում եք, Արցախում շատ դժվար է եղել սա, այս նամակ ռուսաս թագավորի մոլոցքով էին ապրում, գրեթե չկար այդպիսի մի բան։ Այո, Արայիկ Հարությունյանի հրաժարականը և իշխանության գահին ուրեմն բազմելը, թե Դավիթ Իշխանյանի կողմից, թե Շահրամանյանի կողմից, որը կարծեմ մակարդակով եղել է մի հարկային տեսչության օպեր լիազորի մակարդակ, Ստեփանակերտի համալսարանը ավարտած, կիսատ-պռատ, որը պատկերացում էլ չունի դա ինչ է, ես համարում եմ պետական մեծ հեղաշրջում։ Մեծ պետական հեղաշրջում։ Ինձ հուշում եմ, որ 2 րոպե ժամանակ է մնացել մեր հաղորդման ավարտին, բայց ես ուզում եմ ձեզ այստեղ հրավիրել հաջորդ հանդիպմանը, մեր հաղորդմանը ձեր եղբոր հետ, ԱԱԾ-ի գնդապետ Կամո Սաֆարյանի հետ, և խնդրում եմ իմ հրավերը չմերժել, իսկ մեր հերթադիտողներին ասենք, որ նախապես կարող են հարցերը պատրաստել և հաղորդման հենց սկզբից ուղել իրենց հարցերը։ Սիրով շնորհակալություն, բայց ես 1 րոպեում փորձեմ ասեմ, ես կընդունեմ այդ հրավերը, եղբայրս էլ կընդունի, ես 1 րոպեիվ ամեջ պիտի ասեմ, մոռացել եմ մի կարևոր բան, անկլավների խնդիրը, քանի որ ես իմ ընկերոջ Ռուբեն Գալեջյանի հետ անընդհատ կապերի մեջ ենք մենք, և մենք ուզում ենք ստեղծենք մի փորձագիտական խումբ Հայաստանի Հանրապետության կառավարությանը, պետականությանը սատար կանգնելու համար, քանզի սկսած 1926 թվականից առ այսօր մենք թշնամուն մեզնից Ռուսաստանի Դաշնության, այսպես ասած, քաղաքավարությամբ խլվել է ավելի քան 1260 քառակուսի կիլոմետր,
8 անկլավների դիմաց մենք կարող ենք ունենալ շրջանցիկ ճարապարներ, բայց մեր հետ ստանալը ավելի շատ է։ Նույնիսկ Արտվաշենի տարածքը ավելին է, քան Բարխուդարլու, չգիտեմ Սոֆուլու, չգիտեմ Տիգրանաշեն կամ Քյարքի անուններով չեմ ուզում ասել, ժամանակը քանի որ կարճ է, ընդամենը ես պիտի ասեմ, որ Հանրապետության կառավարությունը, Հանրապետության վարչապետը, պաշտպանության նախարարությունը եւ մեր պաշտպանական բոլոր ուղակները պետք է պատրաստ լինեն սպասվող մեծ էսկալացիայի։ Առանց դրան չի լինելու։ Մեր ազգը ի վիճակի է ընդունել իր մարտահրավերները ցանկացած եւ մենք պատրաստ ենք կարող ենք պատվով դուրս գալ համազգային համախմբվածության դեպքում, որովհետեւ վերջին հաշվով այդ ընդդիմությունը այսպես կոչված այս Զարամյալների կամ չեմ էլ ուզում անուններ տալ, դրանք ընդամենը մի քանի 100 հոգի են։ Դրանք միշտ էլ օգտվել են իշխանության կերակրատաշտից եւ լափամանից, նրանք մեր ժողովրդի հետ կապ չունեն։ Մեր ժողովուրդը ի վիճակի է եւ անկլավների հարցը բարձր մակարդակով պահելու, բայց ես մի բան էլ պիտի ասեմ, ինքս տարիներ շարունակ ասել եմ, որ Ադրբեջանը պատրաստ չի հարգելու խաղաղության ճանապարհով պայմանագիր ստորագրելու միջազգային այն կանոնակարգին, որը առաջ է բերում թե Եվրոմիությունը, թե Միացյալ Նահանգները եւ տարբեր կազմակերպություններ։ Դրա համար ես ասում եմ, մենք ունենք սպասող մարտահրավերներ, չեմ ուզում այս ակորդը եզրափակման լինի տագնապով, բայց ես պիտի ասեմ, որ մեզ նետված են նոր մարտահրավերներ եւ մենք հստակորեն ասում եմ, հաշվի առնելով մեր ազգի ներուժը, ներքին կարողությունները, թե մեր բանակի, մենք պետք է դիմակայենք եւ պատրաստ ենք գնալու այս ճանապարհով։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Սաֆարյան, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։